Տիկին նախարար, դուք խոսեցիք բժիշկներին կամ վիրաբույժներին տրվող այդ աշխատավարձի չափից, այսինքն տոկոսից, եւ ասացիք, որ աշխատանքային քննարկում կա, կներեք, որ հասկանանք։ Ես ձեզ հիշեցնեմ, որ ձեր նոր հրամանով, եթե նախկինում վիրաբույժը ստանում էր օրինակ 30% վիրահատությունից, հիմա ձեր հրամանով ինքը ստանալու է 16,5%, որովհետև այնտեղ իրեն հատկացում է արվում ընդհանուր, կարծեմ, 55%, դրանից դրա 30-ն էլ արդեն ընդհանուր արժեքից կազմում է 16,5, նույն կերպ անեսթեզիոլոգին է վերաբերում եւ մյուս բուժանձնակազմին։ Մի քիչ խոճուճ հաշվարկներ չեմ ուզում դրա մեջ մտնել, բայց հաշվեցինք եւ պարզվեց, որ օրինակ սանիտարը կամ բուժքույրը հնարավոր է որոշ դեպքերում բժշկից ավելի շատ տոկոս ստանա։ Հիմա ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ ԲԿ-ներում ուղղակի ձեր հրամանը որպես սուրբ գիրք են ընդունում եւ չեն կարողանում վրայից անցնել։ Հիմա գուցե այդ մարդկանց հորդորեք, որ իրենք իրենց ներսում կազմակերպեն այդ ամեն ինչը, որ վիրաբույժներ գոհ մնա, մնացածն էլ, մնացած անձնակազմն էլ, եւ այդքան տենց սրբորեն չվերաբերվեն ձեր հրամաններին, եթե իհարկե դրանք տենց շատ իմպերատիվ ուժ չունեն։ Եվ այս կոնտեքստում դուք երեկ գնացել եք Էրեբունի բժշկական հիվանդանոց ռոբոտի հետ շփվելու, տեսնելու ոնց է վիրահատում։ Ես հատուկ չեկա, որ չփչացնեմ ձեր տոնը եւ ռոբոտի ու Էրեբունու, բայց հենց Էրեբունուց սկսեմ, դուք տեղյակ եք, թե ինչ է կատարվում այդ ԲԿ-ներում, երբ որ կոնկրետ օրինակ Էրեբունին շատ աչքի ընկնող է դառնում, երբ որ նախկինում պետպատվերի շրջանակներում, հիմա ապահովագրության շրջանակներում գնում են վիրահատության եւ բժիշկները, հատկապես Էրեբունու, բացահայտ փող են ուզում պացիենտից, կապ չունի այդ պացիենտը ինչ սոցիալական վիճակում է, չգիտեմ, տենց չեմ ուզում կոպիտ բառեր արտահայտել, բայց այդ կարգի աներես իրավիճակ, որ տիրում է Էրեբունում ու նրան հարակից այլ հիվանդանոցներում, չգիտեմ ուրիշ որտեղ կա, բայց գրեթե բոլոր ԲԿ-ներում է այդ վիճակը։ Ուղղակի փող են հափշտակում հիվանդից, որովհետև մեղքը բարդում են պետության վրա, ասում են պետությունը մեզ քիչ է փոխհատուցում։ Վիրահատության գումար, ասենք, չգիտեմ, 600 հազար է, ինքը 300-ն է տալիս կամ 200-ը, այն մնացած տարբերությունը հիվանդից են ուզում։ Ես չգիտեմ, այստեղ գուցե նաև Էրեբունու ղեկավարությունը ինչ-որ բան ունի անելու, որտեղ իրենց մոտ մի քիչ շատ են այդ ամեն ինչը տենց շատ մեծ ծավալների է հասնում։ Բայց ընդհանուր առմամբ համակարգային խնդիր կա, դուք քիչ եք փոխհատուցում թե անալիզների համար, թե վիրահատության, եւ ստիպված են լինում բժիշկները, որոնցից շատերը ուղղակի սովորել են նաև կողքից լևի փող աշխատել, հիվանդից գումար պահանջել։ Շնորհակալություն։ Բայց հարցը ինչու՞ն էր։ Հարցը խնդիրն էր։ Դուք տեղյակ եք այս ամեն ինչից եւ ինչու եք քիչ փոխհատուցում, որ նաև բժիշկներն էլ պացիենտից այդ տարբերությունը չուզեն։ Նախ, իհարկե, հարց տալուց էլ սուր համեմատություն անելը շատ տեղին է, բայց ինձ թվում է կոռեկտ չի հրամանը Սուրբ Գրքի հետ համեմատելը։ Կարծում եմ ճիշտ չի նման համեմատություններ անելը։ Կարող եք օրենքի հետ համեմատել հարցը, ասենք, բայց նորից էլի պահպանենք մարդկանց զգացմունքներին վիրավորելու էթիկական նորմերի շրջանակներում մնանք։ Այո, նախարարի հրամանը իրավական ուժ ունի, եւ դա էլ էսպես մոտավոր չի, այն հիմնվում է կառավարության որոշումների վրա, որոնք էլ իրենց հերթին օրենքի վրա, օրենքն էլ իր հերթին սահմանադրության վրա։ Հիմա արդեն անցնեմ բովանդակությանը։ Ուրեմն տեսեք, մեր ապահովագրության շրջանակներում, նաև պետական պատվերի շրջանակներում պետությունը ասում է, որ ես պատրաստ եմ այս ծառայությունը նկարագրով ձեռք բերել այս գնի փոխհատուցմամբ։ Բժշկական կենտրոնը պայմանագրով, ակցեպտով, այսինքն համաձայնությամբ ընդունում է այդ պայմանները եւ մեր քաղաքացիներին տրամադրում է այդ ծառայությունը, մենք էլ վճարում ենք ծառայության այն արժեքը, ինչ որ պայմանավորվել ենք պայմանագիրը ստորագրելուց։ Մենք պայմանագրի, ուրեմն առարկա հանդիսացող ծառայության գնի մեջ որևէ մեկի աշխատավարձ չենք ֆիքսում։ Ես խնդրում եմ, մի փնտրեք մի բան, որը չկա։ Նախարարի հրամանով չեն սահմանվում բժիշկների աշխատավարձերը։ Դրանք սահմանվում են գործատու աշխատող հարաբերություններով։ Բայց մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, որ մեր գնի հաշվարկի մեջ առնվազն այսքանը բժշկական կենտրոնը պիտի նախատեսի բուժ անձնակազմի փոխհատուցման համար։ Եվ նախկինում էլ մեր սահմանված այդ առնվազնի շեմից բարձր բժշկական կենտրոնները վճարում էին բժիշկներին, որոշներին շատ ավելի բարձր, որոշներին այդ չափով, որոշներին էլ մի փոքր ավելի բարձր։ Եվ մի բան էլ, հարգելի գործընկերներ, ես նորից խնդրում եմ, այստեղ չի կարելի նաև բուժանձնակազմի մյուս անդամների նկատմամբ այսպես բան անել։ Ես ուրախ եմ, որ դուք բժիշկների շահերը պաշտպանում եք, և դա շատ կարևոր է։ Առաջին ես եմ իրենց շահերը պաշտպանում, բայց ես պիտի ասեմ, որ մենք պիտի հասկանանք, որ վիրահատությունը, բժշկական ծառայությունը տրամադրվում է նաև հավաքական աշխատանքի շնորհիվ։ Եվ այո, մաքրուհիներ և բուժ քույրներ պիտի բավարար աշխատավարձ ստանա։ Եվ նա ոչ թե աջակցող է, այսպես տակը ինչ մնա, կգնա այս թիմին, ոչ։ Մենք պիտի հասկանանք, որ բժիշկը պիտի լինի գնահատված և շարունակելու են մեր բժիշկները իրենց աշխատանքի դիմաց անընդհատ ավելի շատ վճարվել, և սա փաստ է։ Սա փաստ է։ Մեր 2018 թվականից մինչ այսօր մեր բժշկական անձնակազմերի աշխատավարձերը անընդհատ աճել են, և դրանք հաջորդիվ էլ շարունակվելու են։ Բայց մեր բուժքույրերը և մեր մաքրուհիները ևս պիտի բավարար աշխատավարձ ստանան, և այո, մենք մտցրել ենք այդ պահանջը, որ առնվազն որոշակի չափով նրանք պիտի փոխհատուցվեն։ Եվ ես սա շատ կարևոր եմ համարում։ Նաև մեզ նաև բժշկական կենտրոններն են այսպես դիմել, որ սա հնարավորություն կտա փոխհատուցման գնի շրջանակներում վերանայել բուժքույրերի և սանիտարների աշխատավարձերը։ Եվ մենք սրա հետ շատ հաշտ ենք, բժիշկներն էլ շարունակելու են ուրեմն փոխհատուցման գնի շրջանակներում զբաղվածություն ապահովելու պարագայում, սա էլ է շատ կարևոր, բժշկի աշխատանքն էլ իհարկե գալիս է նրանից, քանի վիրահատություն կանի, չէ, ամսական, քանի խորհրդատվություն կանի, մարդիկ ինչքան գոհ կլինեն, կդիմեն իրեն, թե կողքի բժշկին, և սա է մեր նպատակը։ Էրեբունու մասով և հավելյալ։ Հա, Էրեբունու մասով։ Նախ շատ լավ կանեիք գայիք, որևէ մեկը չի կարող հարամել որևէ բան ինձ հետ շրջայցում։ Ես ձեզ վստահեցնում եմ, դա ձեզ չի հաջողվի։ Ես ռոբոտի հետ չէի շփվում, ես վիրաբույժների հետ էի շփվում, ռոբոտը իր գործն էր անում։ Ես շատ ուրախ եմ, որ մեր բժշկական կենտրոնները համահունչ միջազգային զարգացման տեմպին համալրվում են նորագույն սարքավորումներով, ու ես ուզում եմ նշել, որ սա իհարկե ռոբոտը սիմվոլիկ է, որովհետև շատ ավելի, ինչպես ասեմ, համալիր նոր տեխնոլոգիական լուծում է, բայց սա վերաբերելի է նաև այլ սարքավորումների, հետազոտման նորույթների, վիրահատարանների կահավորման, և ես շատ դրական տպավորվում եմ շրջելով մեր բժշկական կենտրոններում, թե մասնավոր, թե պետական, թե ինչպես է վերափոխվում մեր առողջապահական համակարգի դեմքը։ Ինչ վերաբերվում է դժգոհություններին, ես ձեզ խնդրում եմ, հորդորում եմ, որ ցանկացած քաղաքացու բողոք փոխանցեք մեզ։ Ես շատ հետևողական եմ, և եթե փաստվի նման դեպք, ապա մենք մեր նաև ապահովագրության պայմանագրի շրջանակներում, տեսչական մարմինների գործունեության շրջանակներում շատ հստակ կերպով ուրեմն կարձագանքենք, վստահ եղեք։ Մի ասեք, բազմաթիվ են, կոնկրետ, մեկա, երկուսա, երեքա, բոլոր դեպքերը տվեք։ Տվեք, 20 դեպք ակնկալում եմ ձեզնից, որ կտաք։ Ռոբոտը մտնում է տապայի մեջ, ռոբոտի ծառայությունները։ Դեռ ոչ, որովհետև նորից երեկ էլ ես նշեցի, որ պիտի երեք կենտրոններ ունենք, Սլավմեդը, Աստղիկ բժշկական կենտրոն և Էրեբունի։ Դեռ չի մտնում այս մեթոդը, հետագայում մի քիչ աշխատանքի արդյունքում նաև նյութածախսի, ինքնարժեքի հաշվարկման պարագայում կքննարկենք համավճարի սկզբունքով, սա էլ պիտի ես ասեմ, որ հարգելի գործընկերներ, ի վերջո մենք 129600 դրամ տարեկան ապահովագրավճարի շրջանակներում պիտի կարողանանք ապահովել, չենք կարող ամեն ինչ միանգամից մտցնել։